կարող է ստակեցնել, ինչ հրամանի արդյունքում է նման գործողություններ կատարել։ Միջադեպի առնչությամբ արդեն իսկ ես նաև հարց ու պատասխանի ժամանակ նշեցի, արձագանք եղել է եւ հետեւապես ավելացնելու որևէ բան չունեմ։ Ցանկացած իրավիճակ գտնվում է նախարարության հակակոռուպցիոն եւ ներքին անվտանգության վարչության մոնիտորինգի դիտանցքում, այսպես ասեմ, եւ ըստ այդմ, եթե կարիք կա իրականացնում եմ ուսումնասիրություն, եթե ուսումնասիրությունը վերաճում է ծառայողական քննության, կլինի ծառայողական քննության։ Սյան, դուք ներողություն, որ ասում եք ավելացնելու բան չունեմ, բայց կառույցը չի տվել պարզ պատասխան, թե նկատի ունեք պարզաբանում։ Թե ինչու է փակել ամենայն հայոց կաթողիկոսի ճանապարհը եւ միապել ասում եք ավելացնելու բան չունեմ։ Պարոն վարչապետը այսօր նաեւ ձեզ հետ ճեպազրույցի շրջանակներում արձագանքել է հետեւապես ավելացնելու բան չունեմ։ Տիկին Սարգսյան, իսկ դուք ստացել եք տվյալներ, որ վեհապարը պատրաստվում էր ինչ-որ խոչընդոտել պետական միջոցառման այդտեղ, որ ճանապարհը փակել եք, այսինքն ճանապարհը փակել դա պարզելու համար նորմալ է համարում։ Վարչապետը արձագանքել է եւ ես ավելացնելու որևէ բան չունեմ ընդգծումներին, կարծում եմ տեքստը բավական ակնհայտ է։ Եթե պետական արարողակարգ կար ինֆորմատիվական միջոցառումներ, այդ շրջանակներում պետք է խոչընդոտվեր կաթողիկոսի մուտքը։ Կա պետական արարողակարգ, պետական արարողակարգով բնականաբար կան պահանջներ, որոնք որ պետք է պահպանվեն, այդ թվում խոսքը վերաբերում է հրավիրվածներին։ Այսքանը այս հարցի մասով։ Գործընկերներ, այս հարցի մասով այսքան։ Այլ հարցադրումներ կան։ Ես արդենից նշեցի, կա պետական արարողակարգ, որը որ պետք է պահպանվի։ Եվ պետական արարողակարգի մեր գործընկերների փոխանցումը տվյալ պահին իրականացվել են ճշգրտումներ, որովհետև ի սկզբանե հրավիրյալների ցանկում չի եղել, եւ հետեւապես դրանից հետո արդեն հարցը լուծվել։ Այս հարցի մասով այսքան, այլ հարցադրումներ կան։ Իսկ որ ասում եք իրականացվել են ճշգրտումներ, այսինքն փորձել են ողջ ինքն հրավիրված է թե ոչ, որ ներս թողնեն։ Գործընկերներ, եթե այլ եւ այլ ներფერանգներով հազար անգամ նույն հարցը կրկնեք, ես ավելացնելու որևէ բան չունեմ։ Համարում եմ ոստիկանության գործողությունները այդ պահին կաթողիկոսի նկատմամբ։ Ես ավելացնելու որևէ բան չունեմ այդ հարցի մասին։ Բայց սրան վարչապետը չի անդրադարձել այս հարցին, ես արդենիս կանրադարձա ոստիկանության գործողությունների կոնկրետ դեպքով եմ։ Գործընկերներ, նշեցի, որ ցանկացած դեպք, այդ թվում այս դեպքը գտնվում է նախարարության հակակոռուպցիոն եւ ներքին անվտանգության վարչության մոնիտորինգի ուշադրության կենտրոնում։ Եվ հետեւապես, եթե գործընկերները փաստերի համադրման արդյունքում գտնեն, որ կա ծառայողական քննության կարիք, վստահեցնում եմ, որ դա կլինի, որովհետեւ ներքին գործերի նախարարության համար բռնության կամ լիազորությունների ոչ իրավաչապանցման որևէ դեպք ընդունելի չի համարվում։ Մամուլում հրապարակումներ կա, որ օրինակ մայիսի 28-ին գեներալի կոչում ստացած ներքին գործերի այդպես այդ գումարտակի հրամանատարը հավաքել է մայիսի 26-ի հանրահավաքից առաջ ենթականներին հավաքել է եւ մամուլի հրապարակման, այսպես ասած, ձևակերպումն եմ տվել, տալիս, որ դուք է տվել, որ ինչ կարող եք կոպիտ լինել ցուցարարների հետ։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Վստահեցնում եմ, որ ներքին գործերի նախարարության եւ ոստիկանության ղեկավարությունը որևէ պայմաններում նման հրահանգավորում չի կարող իրականացնել եւ չի իրականացնում։ Ընթացիկ, եթե կան խնդիրներ, դրան գտնվում են մեր ուշադրության կենտրոնում եւ եթե կա խախտում, պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում դրան կարձանագրվեն։ Տիկին Սարգսյան, ոստիկանության բարեփոխումները ուր հասան, ոստիկանները ինչու են քաղաքացիներին սեռական բնույթի հայհոյանքներ տալիս։ Ոստիկանության բարեփոխումները ընթանում են եւ շاؤنակելու են իրականացվել։ Այսօր սովորացրել էլ ինչ է բարեփոխումների մասին։ Նարեկ, եթե թույլ կտաք հարցին պատասխանեմ։ Եթե ոչ, առաջարկեմ անցնել մյուս հարցին։ Այս շրջանակներում բնականաբար մեզ համար կարևոր է նաև էթիկական կանոնների պահպանումը, վարքագծի կանոնների պահպանումը, ուժային միջոցների համաչափ գործադրումը եւ մարդուրյանքների պաշտպանության տրամաբանության մեջ մեր լուծումները տանում են հենց դրան, բայց եւ միաժամանակ պետք է ազնիվ գտնվել եւ դուք եւս նաեւ ձեր լրագրողական գործնական շրջանակներում պետք է հարցադրումը ներկայացնեք ճիշտ, որովհետեւ անհնար է մի շաբաթում, երկու շաբաթում կամ մեկ տարվա կտրվածքով լուծել ոլորտային տարիներ շարունակ կուտակված խնդիրները։ Ես ավարտեմ նոր։ Եվ հետևապես մենք արդեն իսկ ավարտել ենք բարեկային ծառայության մարսով աշխատանքը, բայց ավարտել ենք առաջին փուլը, որովհետև դուք
նաև տարբեր թեմաներով մտահոգություններ եք հայտնում առ այն, որ կան որոշակի դրսևորումներ, որոնք դեռևս պետք է լավարկվեն, ինչի ես ընդունում եմ։ Եվ հետևաբար բարեկային ծառայության զարգացման երկրորդ փուլը շուտով կլինի, որտեղ որ վերապատրաստումների վրա մեծ ուշադրություն կդարձնենք։ Քրեական ոստիկանության մասով մրցույթը հայտարարված է, եւ ասեմ, որ ունեցել ենք դիմումատուներ թե քաղաքացիական անձանց շրջանակներից, եւ թե նաեւ գործող ոստիկաններից, եւ նաեւ ճիշտ է, այս փաստարկը շատ դեպքերում բոլորին դուրեկան փաստարկ չէ, եւ դրա համար շատ ավելի շատ չի հանրայնացվում, բայց ոստիկանության շարքերից եղել են շատ ծառայողներ, այդ թվում ղեկավար պաշտոններ զբաղեցնող, որոնք ոչ են հաղթարել մրցույթը։ Եվ հետևապես քրեական ոստիկանության գործարկմամբ արդեն նոր կադրերով, նոր տրամաբանությամբ աշխատանքը կշարունակվի։ Այսինքն այստեղ եւս մենք ցանկանում ենք հասկանալ, թե որակական ինչպիսի անձնակազմ ունենք այս պահի դրությամբ, եւ այլ ինչ է պետք ավելացնել այդ բազային, որովհետեւ տարիներ շարունակ գործընկերների կրթությանը պատրաստ ուշադրություն չի դարձվել, նրանց վարկագծի կանոններին շատ ավելի ինստիտուցիոնալ եղանակով ուշադրություն չի դարձվել, եւ հետեւապես սրանք բարեփոխումների մեջ թիրախում են գտնվում։ Սարգսյան, կարծում եք կհաջողեք բարեփոխումները, եթե ոստիկանապետը ինքը օգտագործում է լակոտ բառը ակցիայի մասնակիցների մասին։ Ոստիկանապետը արդեն իսկ պարզաբանումներ տվել է, բայց ես պարզաբանման բանով ավարտում եմ։ Ոստիկանապետը մեկնաբանել է իրավիճակը, եւ կարծում եմ տարընթերցման, տարընկալման տեղիք տվող ձևակերպումներ են պարբերաբար շրջանառվում մամուլում, եւ կարծում եմ պետք է հավատալ ոստիկանապետին եւ հետեւել նրա խոսքին, որտեւ հակառակը առնվազն այս պայմաններում որևէ մեկը չի ապացուցել։ Իսկ ինչ վերաբերում է ոստիկանության բարեփոխումներին, հարգելի գործընկերներ, ես վստահ եմ, որ մենք կհաջողենք, բայց այդ հաջողման ճանապարհին շատ կարևոր է ճշգրիտ ինֆորմացիայի ներկայացումը հարցան։ Ես հիացում եմ, որ դուք մեզ օգտագործվում հետաբացատրություն տրվում, դա արդեն ընդունելի է դառնում, եթե հայոյանքը, վիրավորանքը, հետո նաև բացատրություն է հաջողվում։ Ես արդենիս կանրադարձ հարց։ Դա նորմալ է այս դեպքում արդեն։ Արդենիս կանրադարձ։ Այսինքն բաղը կարող են էլի բարեր օգտագործել, հետո բացատրել, թե ինչու։ Վերջին շրջանում փորձել է այսպես հրաժարականի դիմում տալ, դա ամեն դեպքում կարծես թե չի ընդունվել դա Փաշինյանի կողմից, եւ ասում են, որ այս պահին դուք եք ըստ էության կոորդինացնում այս ոստիկանական այսպես գործողությունները, ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես զարմանում եմ, որ լրատվական միջոցներով կարող է որևէ տեղեկատվություն տարածվել, եւ այդ ստերի շարքը կարող է պարբերաբար համալրվել ու դա ներկայացվել որպես իրականություն։ Առնվազն այդ տեղեկատվությունների մասով ես ուզում եմ կրկին վերահաստատելի մոտեցումը, որ դրանք պարզապես անհեթեթ մոտեցումներ են։ Վահե Ղազարյանի մասով ես ասեմ, որ նախարարը իր տեղում է, նախարարը շարունակում է իրականացնել իր պարտականությունները, եւ հետեւապես որևէ հրաժարականի մասին խոսք լինել չի կարող։ Իսկ ինչ վերաբերում է ինձ, ես արդեն իսկ մամուլով արձագանքել եմ եւ նշել եմ, որ իմ համակարգման տիրույթը շատ հստակ է, եւ հետեւապես մարդիկ այլևալ ինֆորմացիաներով ցանկանում են պարզապես քող գցել կատարված աշխատանքի վրա եւ նաեւ կասեցնել բարեփոխումների ընթացքը, ինչը անընդունելի է։ Ներողություն, ինչ եք կատարել միջով հիմա, որ փորձում են քող գցել։ Իսկ չեք հիշում, Նայեկ ջան, ընդհանուր ինչպիսի փոփոխություններ են եղել։ Այս սրա մասին եմ ես նաև խոսում, որ դուք պետք է նաև քող չգցեք կատարված աշխատանքի վրա եւ առկա փաստերը ճիշտ ներկայացնեք։ Ինչ փոխարեն չորոշեք, ինչ հարցն ինչի, հարցին պատասխանեք Տիկին Սարգսյան։ Այսքանը։ Տիկին Սարգսյան, դուք ասում եք վայրազարը։ Ես պատասխանեցի արդեն։ Ասում եմ, ի՞նչ է կարել, որ փորձում եք քող գցել։ Կարդացեք, թե որ դուք ձեր կատարած աշխատանքը։ Կարդացեք կառավարության տարեկան զեկույցը, եւ դա շատ թափանցիկ կերպով այդ թվում ձեր ներգրավմամբ ներկայացրել է ներքին գործերի նախարարությունը իր տարեկան մամուլի ասուլիսի շրջանակներում, եւ նաեւ ազգային ժողովում կառավարությունը հանդես է եկել տարեկան զեկույցի շրջանակներում։ Կարծում եմ դա բավարար է։ Ինչ Սարգսյան, ասում եք Վահե Ղազարյանը զբաղված էր լոռիում տեղի ունեցածի աշխատանքների համակարգմամբ, բայց օրակարգով իր անունն էր նշված, այդ դեպքում ինչու էիք օրակարգով իրեն նախատեսում։ Օրակարգում նախատեսողը ներքին գործերի նախարարությունը չէ եւ կառավարությունը չէ, ազգային ժողովն է, եւ մեզ մոտ ռոպեական կտրվածքով առկա օրական գրաֆիկում փոփոխություններ են իրականացվում, եւ հենց այդ նույն տրամաբանությամբ է, որ օրինակ ես այսօր բաց եմ թողել կառավարության կոմիտեները եւ եկել եմ ազգային ժողով։ Այսինքն շատ նորմալ է, որ այսպիսի իրավիճակներում նախար այս պայդրությամբ համակարգման աշխատանքներով է զբաղվում, եւ ռոպեական կտրվածքով չեմ կարող ասել, այս պայն արդեն լորիում է, թե նախարարությունը պատրաստվում է գնալ լորի։
ճիշտ ասած նախարարը իր պլաները ինձ չի քննարկել։ Չէ, ուղղակի նախարարությունն էր ինքը։ Նախարարը եւ նախարարության բոլոր անդամները շենքից դուրս գալու հնարավորություն ունեն։ Դուք ինչպես եք ակցիա։ Շատ սովորական, առաջնային մտքով։ Դիմացի ոչ թե մեքենա, ավտոմեքենա։ Ինչպես որ միշտ են դուրս գալիս։ Այլ հարցեր։ Ոստիկանության առհասարակ այս ակցիայի օրերին ոստիկանության գործողություններին դուք ներսում եք անդրադարձակ։ Դուք նայում եք վստաբար այդ տեսանյութերը, որոնք հրապարակվում են։ Դուք ինչպես եք գնահատում, այդ գործողությունները, բարեփոխումնա, որի մասին խոսում եք։ Օրինակ ինչ դրվագներով է նկատվում գործնականում։ Տեսեք, ես արդեն իսկ նշեցի, որ բարեփոխումները ինչ չեն անում հիմա, որ նախկինում անում էին։ Այն իրավապահների այն հատվածը, որ այս պահին դրսում իրականացնում է ձեր ասած քաղաքացիների համար։ Եթե ֆունկցիոնալի մասին ենք խոսում, այս պայդրությամբ process-ներում ներգրաված են ոստիկանության բոլոր ստորաբաժանումները, եւ հետեւապես տարեկան զեկույցից ակնհայտ է, թե որ ստորաբաժանման մասով մենք ինչքան աշխատանք ենք հասցրել կատարել, եւ որոնք են ընթացիկ փուլում եւ որոնք են որ դեռևս նախատեսվում են։ Մեզ համար առաջնային է լինելու ուժային միջոցների գործադրման ստանդարտների ներդնումը ներքին գործերի նախարարությունում եւ դրա հիման վրա նաեւ աշխատակիցների վերապատրաստումը, որովհետեւ չկա ստանդարտ ուժային միջոցի գործադրման եւ հետեւապես տարիներ շարունակ process-ը կազմակերպվել է բացառապես կրթության, այսպես ասեմ, մեթոդաբանության շրջանակներում, բայց օրենսդրական մակարդակում բավական կծկտուր ձևակերպումներ կան եւ ոստիկանական գվարդիայի մասին նոր օրենքի շրջանակներում, եթե հետեւել եք, նարեկ նաև դուք, մենք անցած տարվանից բազմաթիվ հրապարակումներ ենք իրականացրել եւ քննարկել ենք հատկապես ուժային միջոցների գործադրման մասը եւ այդտեղ արձանագրել ենք ազնվորեն, որ չկա ստանդարտ ուժային միջոցի գործադրման առումով եւ համաչափությունը գնահատելիս տարբեր մարդկանց մոտ տարբեր ընկալումներ կարող են լինել, թե հանրության մասին է խոսքս, թե քնչական մարմինների եւ թե նաեւ նախարարության ներքին անվտանգության վարչության եւ հետեւապես օրենսդրական այս կարգավորները կգան փարատելու տարբեր մտահոգությունները, որոնք կարող են գոյություն ունենալ եւ ունեն գոյության իրավունք, քանի դեռ օրենսդրական կարգավորումները այդչափ հստակ չեն։ Օրենսդրական կարգավորումները կամ օրենսդրական դաշտը բարեփոխվի, անձերի վրա դա ուղիղ անդրադարձ կունենա։ Թե անձերն էլ են փոխվելու։ Ես չեմ կարծում, ես վստահ եմ։ Անցնելու ինչ որ, չգիտեմ, գոյություն կամ հացակարգել։ Եթե հետևում էիք հարցու պատասխանին, ես նշեցի, որ ոստիկանական գվարդիան չի լինելու ոստիկանության որևէ ստորաբաժանման իրավահաջորդը։ Այսինքն այն ստորաբաժանումները, որոնք հիմքն են կազմելու ոստիկանական գվարդիայի, դրանք ամբողջովին լուծարվելու են, հետևապես տվյալ կադրերը հնարավորություն կունենան անդամակցելու, այսպես ասեմ, ոստիկանության գվարդիան եւ մասը կազմելու են դրանում, եթե անցեր են համապատասխան վերապատրաստում եւ ավարտական քննությունները վերապատրաստման հաջող են հանձնել։ Եթե չհաղթահարեն այդ չափանիշները, ապա չեն նշանակվելու գվարդիաների նման։ Այո, Տիգին Սարգսյան ոչ որպես փոխնախարար, այլ որպես պարզապես հայ եւ հայաստանի քաղաքացի։ Երբ դուք տեսաք այդ կադրերը Սարդարապատում, երբ ոստիկանները փակում էին Վեհապարի ճանապարհը, ինչ զգացիք։ Ես արդեն իսկ անադարձա հարցին։ Չէ, ինչ զգացիք։ Ես այստեղ եմ որպես ներքին գործերի նախարարի տեղակալ, իր ձեր հարցադրումները վստահաբար այդ ֆոնով են եւ հետեւապես ավելացնելու ոչինչ։ Ինչ հարց է դա։ Այսինքն ստացվում է ոստիկանական ուժերը այնտեղ գործել են պետական արարողակարգի հրահանգով, այսինքն իրենք պատ են կազմել, որովհետեւ պետական արարողակարգը փորձել է ճշտել, թե ինչու է կաթողիկոսը այցելում։ Պետական արարողակարգի շրջանակներում ոստիկանությունը ունի գործառույթներ, որոնք ենթադրում են աջակցում պետական արարողակարգի իրականացմանը, եւ հետեւապես այս պայմաններում գործել են ըստ արարողակարգի ընդհանուր պահանջների։ Եթե այլ հարցադրումներ չկան, շնորհակալ եմ։